Բարև ձեզ, Փաստինֆոյի եթերում բացմի թողեք հաղորդաշարն է, որի շրջանակներում շարունակում ենք հետևել թշնամու ներքին անցուդարձին։ Թուրքիան ձեռնամուխը եղել իր սեփական Ալթայ տանկի արտադրությանը, որն ապագայում կդառնա երկրի զինված ուժերի գլխավոր մարտական տանկը։ Այն ունի թիրախների հայտնաբերման բարելավված համակարգեր, լազերային հեռահար որոնիչ, ամրապնդվել է նաև Ալթայի զրահը։ Թուրքիայում քիսքաշ 17 լայնածավալ գործողություն է իրականացվել, հայտարարել է ներքին գործերի նախարար Ալի Էրլիքայան։ Երկրի 18 նահանգներում 4-օրյա գործողության ընթացքում ձերբակալվել է արգելված կազմակերպության հետ կապեր ունենալու մեջ կասկածվող 90 մարդ։ Մոսկվայում էլ ադրբեջանցի սև ռիելթորները փորձել են բնակարան խլել հայրենական մեծ պատերազմի վետերանից։ Բանդայի բոլոր անդամները մեկ ընտանիքից են։ Վստահություն ձեռք բերելով տարեց կնոջ մոտ, նրանք բնակարանում տեսախցիկներ են տեղադրել կնոջի յուրաքանչյուր քայլը վերահսկելու համար։ Նրանք ծեր կնոջ հաշիվներից հանել են ամբողջ գումարը, այդ թվում թաղման համար խնայած գումարը։ Ավելի ուշ, սակայն, նրանք ձերբակալվել են, ողջ գումարը վերադարձվել է վետերանին, սակայն բնակարանը դեռ կալանքի տակ է, և այն հնարավոր է վերադարձնել միայն դատարանի միջոցով։ Ռուսաստանում մեկ այլ միջադեպի գլխավոր հերոս է դարձել ադրբեջանցի դեռահասը, որը օդոամղի ճատրպաճանակով կրակել է տասամյա երեխայի վրա։ Կադրերում երևում է, թե ինչպես է դեռահասը ատրճանակով թիրախավորում հեծանիվ վարող երեխայի գլուխը, երբ նա անցնում էր իր կողքով։ Մյուս հեծանվորդը նկատողություն է անում խուլիգանին և գնդակ ստանում ազդրի հատվածում։ Արհեստածին Ադրբեջանը մտահոգված է քաղ բանտարկյալների ճակատագրով, սակայն այլ ազգի։ Ադրբեջանի խորհրդարանի անդամներից մեկը, Մուշֆիկ Ջաֆարովը, վերջերս համերաշխություն է հայտնել Նոր Կալեդոնիայի քաղ բանտարկյալներին, ովքեր իբրև թե տուժել են Ֆրանսիայի իշխանությունների գործողություններից։ Ադրբեջանցի օգտատերերը գրում են, այս համերաշխությունը իհարկե գովելի է, բայց ավելի լավ կլինի ուշադրություն դարձնենք մեր իսկ քաղ բանտարկյալներին, որոնք անազատության մեջ են սուտ ու փուչ մեղադրանքներով։ Ադրբեջանը կարմրուկի տարածմամբ երկրորդ տեղն է զբաղեցնում եվրոպական տարածաշրջանում։ Կարմրուկի հայտնաբերված դեպքերով Ադրբեջանը զիջում է միայն Ղազախստանին, ասում է առողջապահության համաշխարհային կազմակերպության զեկույցում։ Այսպիսով 2023 թվականի ապրիլից մինչև 2024 թվականի մարտը հանրապետությունում գրանցվել է կարմրուկով վարակման 28855 դեպք, երրորդ տեղում Ռուսաստանն է 18977 դեպքով, ամենաքիչ դեպքերը Հայաստանում և Ավստրիայում են։ Այն մասին, թե ինչ է կատարվում Ադրբեջանի բյուջեի հետ։ Որոշակի մտահոգություն է առաջացրել Ադրբեջանի հաշվիչ պալատի նախագահ Վուգար Գյուլամամեդովի հայտարարությունը Ադրբեջանի Հանրապետության 2023 թվականի պետական բյուջեի կատարման մասին օրինագծի քննարկման ժամանակ։ Նրա խոսքով անցյալ տարի հարկային եկամուտների գծով պարտքը կազմել է 2.8 միլիարդ մանատ։ Չնայած որ անցած տարի հարկերի ավելցուկը կազմել է 1.9 միլիարդ մանատ, սակայն այս ցուցանիշը բացասաբար է անդրադառնում ձեռնարկատերերի և բիզնեսի գործունեության վրա, ինչն էլ նրա ցուցիչ խնդիրներ է ստեղծում բիզնես շրջանակների համար։ Իլհամ Ալիևը հրամանագիր է ստորագրել գողերին, մարդասպաններին և թմրամոլներին ներում շնորհելու մասին։ Այս հրամանագիրը, սակայն, ոչ միանշանակ է ընդունվել հասարակության կողմից։ Սոցիալական ցանցերի օգտատերերը գրում են, որ սրանով բռնապետ Ալիևը բանտախցեր է ազատում ազնիվ և արդար քաղաքացիների համար։ Մեկ այլ աղմկահարույց որոշում էլ վերաբերվում է աղբամաններին։ Ադրբեջանի իշխանությունները սեփականաշնորել են դրանք։ Երկրում աղբ հավաքելով ու հանձնելով քաղաքացիները մի կտոր հաց են վաստակել, սակայն դրանով զբաղվող քաղաքացիներին սկսեցին տուգանել և բերման ենթարկել ոստիկանության բաժիններ գողության մեղադրանքով։ Նրանք բացատրել են, որ Ադրբեջանի կառավարությունն ընդունել է նոր օրենք, որն արգելում է այսպես կոչված գործունեությունը։ Սոցիալական ցանցերի օգտատերերը գրում են, որ իշխանությունները խլել ու սեփականաշնորել են երկրի ողջ հարստությունը, որը պատկանում է ժողովրդին՝ նավթ, գազ, ոսկի և այլն։ ժողովրդին շահագործող Ադրբեջանի իշխանություններին այս ամենը չի բավարարել, և այժմ նրանք իրենց ձեռքն են վերցրել աղբամանները։ Այսօրվա համար պատրաստել էինք այսքանը։ Մնացեք մեզ հետ։